Ես Արմեն Ասլանյանն եմ, նկարիչ արծաթագործ։ Ծնվել եմ Երևան քաղաքում, հայրս եղել է քաղաքագործ վարպետ, մայրս տնային տնտեսուհի։ Հայրս միշտ ասում է, տղամարդը բացի լավ կրթությունից պետք է նաև տիրապետի մի քանի արհեստներ։ Երևի դա էր պատճառը, որ ծնողների հորդորով 12 տարեկան հասակում հաճախեցի մանկական պատկերասրահի կից գեղարվեստի ստուդիա, ուսումնասիրեցի մետաղի գեղարվեստական մշակումը։ Նորից ծնողների հորդորով և իմ ցանկությամբ արդեն որոշեցի դառնալ տնտեսագետ, բայց տարիներ անց նորից վերադարձա արծաթագործյանը, փորձեցի ստեղծագործել։ Ուղղակի ես վերցրեցի մանկուց մնացած գործիքներից 1-2-ը և փորձեցի մետաղը նորից ծառել։ Եվ դա էր պատճառը, որ ես հասկացա, որ ես կթել եմ այն երջանկությունը, որը երևի ման էի գալիս աշխատանքի մեջ։ Մոռացա տնտեսագիտությունը և սկսեցի զբաղվել միայն արծաթագործությամբ, մետաղի գեղարվեստական մշակմամբ։ Չունենալով տվյալ ոլորտում կրթություն, այդ բացը փորձեցի լրացնել, հաճախելով տարբեր նկարչական ստուդիաներ, դասեր առնելով տարբեր հայտնի նկարիչների մոտ գծանկարչության դասեր սովորել։ Մեծ տարիքում, երբ որ սկսում ես ստեղծագործել, պատասխանատվությունը ավելի շատ է լինում, և դու փորձում ես այն տարիների կորցրած բացը արագ լրացնել։ Ինձ ավելի շատ հետաքրքրում է այն պատմությունները, որ տեղի են ունենում իմ շրջապատում, այն գեղեցիկ, այն ընկալելի, որ կա իմ շրջապատում, և այդ փոքր պատմությունները ես սկսեցի փոքր զարդերի մեջ տեղավորել, ստեղծում եմ փոքր պատմություններ, և այդ պատմությունների մեջ դուք եկաք։ Նաիրյան շարքը առաջացավ Չարենց կարդալուց, ես հասկացա, որ պետք է Նաիրյան աղջիկների հեզաճկուն պարը ստեղծել զարդերի մեջ։ 7 տարբեր պարային շարժական ձևով հայ կնոջն են պարի մեջ նկարագրում։ Իմ մյուս շարքերից մեկը դա Շրխկան շարքն է։ Հին հայկական զարդարվեստի մեջ մենք ունեցել ենք տարբեր ձայն հանող տիսական առարկաներ կիրառական արվեստի մեջ, այդ Շրխկան ձենը, ոնց որ հին ժամանակ ձայնը չարից հեռու պահելու նշան է, ես փորձեցի այդ ամբողջ Շրխկան ձայնը ստեղծել, որ մատանու մեջ դա ամփոփի ու ձեռքը որտեղ ամենաշատն է շարժվում, և ձեռքը անընդհատ շարժելուց առաջանա այդ շրխկոցը։ Իմ սիրելի շարքերից մեկը դա միգծով պատրաստված կախազարդերի շարքն է։ Ստեղծագործելուց ինձ ոգեշնչում է այն ամեն գեղեցիկը, որը ես կարողանում եմ ընկալել։ Գաղափարը պատահական է գալի, կամ մտածածին է գալի, դու գնում ես դեպի գաղափարը, կամ է գաղափարն է գալի քեզ։ Ամենակարևորը այն է, որ դու պահը բաց չթողնես, կարանաս իրան ընկալես ու ճիշտ վերարտադրես, որպեսզի ընկալելու գեղեցիկ լինի ոչ միայն քեզ համար, այլ նաև նրանց համար, ովքեր կփորձեն այդ զարդը կրել։ Իմ համար նախընտրելի արծաթ աշխատելը, ինքը ազնիվ մետաղ է և ոչ շատ թանկ, մեր կյանքի հայելային պատկերը իր մեջ մենակ արծաթն է, որ արտացոլում է, գրեթե սպիտակ է, բայց իր սպիտակի մեջ կա նաև խորություն, հենց այդ հայելային խորությունն է, որ կա արծաթի մեջ, նաև աշխատում եմ տարբեր այլ մետաղներով, պղինձ, լատուն։ Ինձ համար շատ կարևոր էր այն գնահատականը, որ 19 թվականին ես ստացա ժողովրդական վարպետի կոչում, անկախ տարիքից բոլորին խորհուրդ կտամ, եթե ինչ-որ մի ցանկություն ունեն ստեղծագործելու, անկախ ժամանակից, տարիքից, եղանակից, եթե ինչ-որ բան ցանկանում են ստեղծագործել, ստեղծագործեն։ Ստեղծագործելու համար երբեք ուշ չի, ինչպես ուշ չի ապրելու համար։ Փոխենք աշխարհը այնպես, որպեսզի արվեստի սպառողներ ունենա գեղեցիկի ճիշտ ընկալում։